Ղարաբաղում իրավիճակի սնացման գլխավոր պատճառը Իրանն է։ Իրանը, այն պայից, երբ Իրանի վրայից կհանվեն սանկցիաները, այդ պայից սկսած ռուս-թուրքական գործոնը մեր տարածաշրջանում դառնում է զրո։ Եվ այսպես, Ադրբեջանը մնում է իր դաշնակից Պուտինի ոտքերի տակ։ Դեթող Էրդողանը ավելի ճիշտ շուտով նրան փոխարինող մյուս կառավարությունը մտածեն, թե ինչպես Հայաստանի հետ լավ հարաբերություններ ունենան, որ ազերի եղբայրների հետ կապ ունենան Հայաստանով, որ Ադրբեջանը չհոշոտվի Իրանի ու Ռուսաստանի արանքում։ Թուրքերը մեծ հույսեր ունեին, որ Պուտինը Ուկրաինայում կհաջողի եւ նրանք միասին կշարունակեն Հայաստանի մեկուսացման եւ Ղարաբաղի կլանման գործը, բայց դա չի լինելու։ Ցավոք, հայության միստվար անասնա գլխականակ մտածում է, որ ազերիները Ղարաբաղում ակտիվացել են, որովհետև Պուտինը Ուկրաինայում զբաղված է, որ Պուտինը Ուկրաինան գրավելուց հետո գրավելու է Ադրբեջանն ու Թուրքիան, բայց ուղեղ ունեցող հայերը ոչ մի վարկյան չպետք է մոլորվեն։ Եթե ռուսները ազերիների թիկունքին չկանգնեին, նրանց չզինեին, մեր թիկունքից չխփեին, Ալիևի հերը անիծեին, մեզ հետ պատերազմ չէր սկսի։ Եթե ռուսները հենց այսօր Ղարաբաղից հեռանան, ազերիները մեկ կրակոց ռիսկ չեն անի մեր ուղությամբ արձակել։ Ռուսները Ղարաբաղում ոչ թե հայերին են պաշտպանում, այլ ազերիներին, նրանց լոգիստիկ ու ռազմական ենթակառուցվածքների շինարարական աշխատանքների անվտանգությունն են հսկում։ Հայերը դեռ շոկի մեջ դա չեն հասկանում, գազատարը վերանորոգելը չեն կարողանում, ասում են ռուսական կողմը բանակցում է։ Այս օրերին Ուկրաինայում ևս մեկ փուչիկ է պայթում, բայրակթարի լեգենդա, թե բա հայերին բայրակթարով հաղթեցին ազիկները, հապա ուր են այդ բայրակթարները։ Թուրքի զենքը երբեք ռուսի վրա չի կրակի եւ հակառակը, մեզ բայրակթարով չեն խփել, բայրակթարը հորինված էր հայերին խափելու համար, ձերքի հետ էլ փող աշխատելու միջոց։ Հայերին նոյեմբերի 9-ին պարտադրած բոլոր ստաղակների վերջը մոտ է, վերջին թփրտոցներն ենք տեսնում, գրառումը կատարել էր Արա Արայանը իր Facebook-յան էջում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ընդգծում է, որ անհնար է օկուպացնել ուկրաինացի ժողովրդին։ Ուստի պատերազմը, որը Ռուսաստանը մղել է իրենց երկրի դեմ, անխուսափելիորեն կավարտվի իրենց հաղթանակով։ Դա միայն ժամանակի հարց է, այս մասին պետության ղեկավարն ասել է Արտասահմանյան լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ։ Տեղեկանում ենք երկրի նախագահի պաշտոնական էջից։ 100%-ով գիտենք, որ հաղթանակ է լինելու, 100%-ով էլ չգիտենք, թե երբ կլինի։ Ես կուզենայի, որ խաղաղության գործընթացը պատերազմի ավարտի գործընթացին իրական լիներ, ասել է Վլադիմիր Զելենսկին։ Նախագահի խոսքով պատերազմը դադարեցնելու բանակցային գործընթացի սկզբում Ռուսաստանը հաճախ էր վերջնագրեր ներկայացնում, ինչին Ուկրաինան չէր համաձայնվում եւ ռազմական գործողությունները սրվում էին, բայց այսօր վերջնագրերի փոխարեն խոսակցություն է սկսվում եւ դա սկզբունքորեն այլ մոտեցում է։ Եվ եթե նույնիսկ 1 միլիոն ռուսաստանի դաշնության քաղաքացի բերեն այստեղ մեռնելու, ուկրաինացիներին հնարավոր չէ օկուպացնել, հնարավոր է գրավել, շրջապակել բոլոր քաղաքները, Ուկրաինան ծածկել ռուս զինվորականների դիակներով, բայց մեր ժողովրդին օկուպացնել հնարավոր չէ, համոզված է պետության ղեկավարը։ Երկրի ղեկավարն ընդգծել է Ռուսաստանից երկխոսության պատրաստակամության մասին, ազդանշան ստանալու կարևորությունը, ինչը չի եղել վերջին տարիներին։ Ես հարյուրավոր բանակցություններ եմ վարել այլ երկրների ղեկավարների հետ, նրանց տալով բոլոր հնարավորությունները լինել բանակցողներ, միջնորդներ Ռուսաստանի հետ հանդիպում ունենալու համար։ Դուք պետք է իմանաք, որ այս բոլոր հազարավոր մարդիկ զոհվել են, քանի որ Ռուսաստանը երբեք չի հաստատել հանդիպման հնարավորությունը, ասել է Վլադիմիր Զելենսկին։ Ուկրաինայի տարածքում սպանված ռուս զինվորների թիվն արդեն անցնում է 12,000-ից։ Այս մասին մարտի 12-ին գիշերը հրապարակած իր տեսաուղերձում հայտնել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ 12,000 վիրավոր զավթիչների թիվը բազմապատիկ ավելի է, նրանցից ոչ մեկին այստեղ չեն գրավիրել։ Եվ մենք զավթիչներից յուրաքանչյուրին կրկին ասում ենք, դուք դեռ կարող եք փրկել ձեզ։ Ցանկացած ժամանակ պարզապես վայր դրեք ձեր զենքերը եւ թողեք մեր հողն ու գնացեք ձեր տուն։ Գերեվարված զավթիչների թիվն արդեն հասել է այն աստիճանի, որ այս հարցը չի կարելի թողնել այն կառույցներին, որոնք մենք ունեինք մինչ պատերազմը։ Ուստի այսօր Ուկրաինայի նախարարների կաբինետը ստեղծել է ռազմագերիների հարցերով զբաղվող համակարգող շտաբ, հազարավոր զինվորներ, ովքեր գերի են ընկել կամ հանձնվել, մեր պետությունից ստանում են միջազգային կոնվենցիաներով պահանջվող վերաբերմունքը, բայց դրանք այնքան շատ են, որ մեզ անդրաժեշտ է հատուկ կառույց, որը կզբաղվի հարակից բոլոր հարցերով։ Ես ուզում եմ բոլոր ռուս մայրերին նորից ասել, հատկապես ժամկետային զինծառայողների մայրերին. Ձեր երեխաներին օտար երկիր պատերազմի մի ուղարկեք։
Մի հավատացեք այն խոստումներին, որ նրանց կուղարկեն պարզապես ինչ-որ տեղ զորավարժությունների կամ պարզապես ինչ-որ տեղ ոչ մարտական պայմաններում։ Ստուգեք, թե որտեղ է ձեր որդին, եւ եթե դուք նույնիսկ նվազագույն կասկած ունեք, որ ձեր որդուն կարող են ուղարկել Ուկրաինայի դեմ կռվելու, արագ գործեք, ձեր որդուն մահվան կամ գերության մի տվեք։ Ուկրաինան երբեք չի ցանկացել այս հրեշավոր պատերազմը։ Նա դա չի ուզում, բայց կպաշտպանի այնքան, որքան անհրաժեշտ է, նշել է Վլադիմիր Զելենսկին։ Սոցհարցում. Թուրքիայի քաղաքացիների 54%-ը ոչ մի դեպքում ձայն չի տա Էրդողանին առաջիկա ընտրություններում։ Եվ այսպես ուշադրություն, սոցիալական հետազոտությունների կենտրոնը թուրքական հրապարակել է Թուրքիայում քաղաքական ուժերի վարկանիշը ցույց տվող վերջին սոցհարցման արդյունքները։ Թուրքիայի 27 նահանգներում անցկացված հարցման մասնակիցներին տրվել է առաջիկա նախագահական ընտրություններում ձայն կտակ Էրդողանին, եթե նա առաջադրվի հարցը։ Հարցվածների 54%-ը տվել է ոչ մի դեպքում ձայն չեմ տա, 34%-ը միանշանակ ձայն կտան պատասխանը։ Հետազոտության արդյունքների այս կիրակի օրթարարական ընտրությունների անցկացման դեպքում թուրքական քաղաքական կուսակցությունները կգրանցեն հետևյալ արդյունքները, եւ այսպես իշխող իսլամական պահպանողական արդարություն եւ զարգացում կուսակցություն 32%, ընդդիմադիր քեմալական ժողովրդի հանրապետական կուսակցություն 30.3%, քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցություն 9.8%, ծայրահեղ ազգայնական շարժում կուսակցություն 6.9%, ազգայնական լավ կուսակցություն 12.9%։ Միաժամանակ որ դաշինքին ձայն կտակ հարցինի պատասխան քաղաքացիների 38.1%-ը տվել է ընդդիմադիր ազգ դաշինքին լավ կուսակցությունը, իսկ 34.2%-ը իշխող ժողովուրդ դաշինքին պատասխանը։ Ըստ հարցման մասնակիցների, Թուրքիայում հրատապ լուծման կարիք ունեցող խնդիրներն են տնտեսական ճգնաժամը 66.1%, գնաճն ու կյանքի թանկությունը 29.1%, անարդարությունը 11.2%, գործազրկությունը 10.6%, կրթական համակարգի խնդիրները 8.4% և այլն։ Նյութի աղբյուր, Երևան Times։ Միացյալ Նահանգները եւ նրա դաշնակիցները մոտենում են Իրանի հետ միջուկային համաձայնագրին, հայտնել է Սպիտակ տան մամլոխոսնակ Ջեն Փսակին, շեշտելով, որ կարևոր բաղադրիչները դեռևս պետք է որոշվեն։ Փսակին ասել է, որ Միացյալ Նահանգները կշարունակի մասնակցել բանակցություններին Ռուսաստանի կողքին, չնայած ուկրաինական ճգնաժամի պատճառով ստեղծված կացությանը։ Ռուսաստանը P5 գումարած 1 խմբի անդամ է, չեմ կարծում, որ որևէ մեկը կարծում է, որ Իրանի համար միջուկային զենք ձեռք բերելը բխում է իր շահերից։ Եվ մենք հենց այդպես ենք մոտենում այս բանակցություններին եւ քննարկումներին, ասել է Փսակին։ Համաշխարհային տերությունների հետ Իրանի 2015 թվականի միջուկային համաձայնագրի վերականգնման շուրջ բանակցությունները անորոշության մեջ էին հայտնվել շաբաթ օրը, երբ Ռուսաստանը պահանջել էր ԱՄՆ-ի կողմից երաշխիքներ, որ ուկրաինական հակամարտության պատճառով Մոսկվայի դեմ կիրառվող պատժամիջոցները չեն վնասի Թեհրանի հետ առևտրին։ Վիեննայում Թեհրանի եւ Վաշինգտոնի միջև ամիսներ շարունակվող անուղակի բանակցությունները կարծես թե մոտենում էին համաձայնության, երբ ՌԴ արտգործնախարար Սերգեյ Լավրովն ասաց, որ Ուկրաինայի շուրջ արևմտյան պատժամիջոցները խոչընդոտ են դարձել միջուկային համաձայնության համար։ Իրանցի պաշտոնյաները հայտարարել են, որ Վիեննայում Իրանի միջուկային համաձայնագրի շուրջ բանակցություններում Ռուսաստանի պահանջները կառուցողական չեն։ ՄԱՀ-ի ասոցացված փորձագետ Իրանագետ Էմմա Բեգիջանյանը գտնում է, որ ռուս-ուկրաինական պատերազմը միանշանակ իր ազդեցությունը կունենա Ուկրաինայի հետ ընթացող բանակցությունների վրա։ Նշվում է, որ բանակցությունները վերջնական փուլին են հասել եւ իբրև թե համաձայնագիրը արդեն պետք է ստորագրվեր, բայց ինչպես գիտեք, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ԱՄՆ-ից գրավոր երաշխիք էր պահանջել, որ ռուս-իրանական հարաբերությունները կլինեն բնականոն հունի վրա բոլոր տնտեսական բնագավառներում եւ Ռուսաստանի դեմ կիրառվող սահմանափակումները չեն խանգարի ռուս-իրանական փոխհարաբերություններին։ Բնականաբար Լավրովին բացասական պատասխան են տվել, կարող եմ նշել, որ այս փուլում համաձայնագրի շուրջ անորոշություն է, առաջին հրատվականի հետ զրույցում ասաց նա։ Բեգիջանյանի դիտարկմամբ առայժմ չենք կարող ասել, որ մոտ ապագայում հարցի շուրջ հնարավոր կլինեն վերջնական համաձայնության գալ։ Մի շարք անորոշ հարցեր են մնում եւ միանշանակ չենք կարող ասել, որ ամեն ինչ մոտ է ավարտին։ Ես միշտ եմ ասել, որ ռուս-ուկրաինական պատերազմը իր ազդեցությունը կունենա այս բանակցությունների վրա, այլ կերպ լինել չէր կարող։ Հիմա Ռուսաստանը կոնկրետ պահանջ է ներկայացրել գրավոր երաշխիքներ Իրանի դեմ բոլոր սահմանափակումները վերացվելուց հետո ռուս-իրանական տնտեսական բոլոր փոխհարաբերությունների վրա չեն ազդելու Ռուսաստանի դեմ կիրառված սահմանափակումները, բայց այդ երաշխիքները չեղան, ուստի չենք կարող միանշանակ խոսել ավարտի մասին։